Ռոմի պապի հայաստանյան այցը միջազգային մամուլում ուղեկցվեց մեկ հարցով. Սրբազան քահանայապետը կկրկնի արդյոք ցեղասպանություն բառը, եւ պապը հստակորեն կրկնեց. Quella tragedia, quel genocidio. Այցի առաջին օրվա ավարտին Սուրբ Աթոռի մամուլի գրասենյակի տնօրեն Մոնսինյոր Ֆեդերիկա Լոմբարդին խոստովանեց. Նախապես գրված ելույթում ցեղասպանություն բառը չկար։ Պապը անակնկալ հայտարարեց, որովհետև ուզում էր. Պապը ոչ միայն արտասանեց այդ մեկ բառը, ցեղասպանություն, այլև ավելացրեց եւս մի դիտարկում այդ նախադասության վերջում։ Նա ասաց, որ այդ ողբերգությունը, ցեղասպանությունը, առաջինն էր նախորդ դարի աղետալի միջադեպերի շարքում, որը կրոնական, գաղափարախոսական ու ռասայական էր։ Սա ցեղասպանության նկարագիրն է։ Անցյալ դարի սոսկալի ողբերգությունների հետ կապված մեծ ծերություններն իրենց պատասխանատվության բաժինը չեն ընդունել։ Նախորդ անգամ, երբ պապը արտասանել էր ցեղասպանություն բառը, Անկարան 10 ամսով հետ կանչեց իր դեսպան Ինչ կլինի այս անգամ եւ Պապի հայտարարությունը կարող է ազդել Անկարայի եւ Վատիկանի հարաբերությունների վրա։ Ֆեդերիկո Լոմբարդին դժվարանում է պատասխանել, բայց Պապը խաղաղության կողմնակից է։ Կարող եմ ասել այն, ինչ ասել է Պապը։ Ես կուզեի ընդգծել, որ Պապը միշտ խոսում է խաղաղության, հաշտության, երկխոսության մասին։ Նա այդ ոգով արտահայտվել է ու արտահայտվելու է։ Անցյալի հիշողությունը պետք է նոր պատերազմները կանխելու եւ դասեր քաղելու համար։ Օտակայանում Ռոմի Պապին դիմավորեցին հայկական ծիրանով Ֆեդերիկո Լոմբարդին լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարեց, որ Պապը հավանել է հայկական ծիրանը։ Երբ ժամանեցինք Հայաստան, մեր սենյակներից մեկում հայտնաբերեցինք մի ամբողջ սկուտեղ լիս քանչելի հայկական պտուղով։ Մեծ հաճույք ստացանք այն ուտելուց։ Այս իմաստով Պապը լրիվ իրազեկեց Իրանի մասին ու շատ գնահատում է այն։ Ֆեդերիկո Լոմբարդիի պնդման Պապի այցը խթան կհանդիսանա եւ հետագայում Հայաստան կայցելեն ուխտավորներ։ Պապը շատերի համար կբացահայտի Հայաստանի հոգեվոր նշանակությունը։ Զորա Փարոյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։